Բարի գալուստ, civile՝ տեղավորում հյուրընկալել են պետական եկամուտների կոմիտեի նախին նախագահ Դավիթ Ամանյանին։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ երկաբեր ընդունելու համար։ Պարոն Ամանյան, դուք հրաժարականից հետո երկար ժամանակ չէիք խոսում։ Բայց ես վերջերս հարցազրույց տվեցի քաղային դաշտում Երևանից։ Ինչու որոշեցիք Երևանը։ Գիտեք, որովե դա հաтуք ինչ որ պայմանավորված ինչ որ մի կարևոր կոնկրետ հանգամանքով չի ասի որ այսպես ինչ որ բանի հետ է կապված սուղակի հերավեր եղավ միաժամանակ եւ առանց հերուստանգերունից եւ 168 ժամի ձեր գործընկերներից մեր գործընկերներից եւ կարծեցի որ երկուսն էլ պետք է ընդունեն որ որտեși ավելի հավասարակշռված յերավ համառության աճքում ասիքեն հմեկ մի կողմիցը մեկ մի կողմից 168 ժամ դա ողակի դա է եղել դրանով ա եղել պայմանավորված բայցական իրավիճակի փոփոխություն չի եղել չէ որովհետեւ մտահոգությունները ինչ որ եղել են նախկինում ինչ որ եղել են վերջերս հասած վերջի տարի տարուկեսը այդ կապված մասնավորապես այդ մտահոգությունները ոչ մենակ կան այլ նաև խորացել են այսինքն եթե խոսելու լինեի կամ ուզենայի հանրային ավելի շատ ներկայանալի լինեի կխոսեի տարուկես առաջ կամ մի առաջ կամ կես տարի առաջ։ Միակի հանգամակներն այդպես տասված։ Շատ լավ։ Ահա պարոն Անանյոն, տեսեք, մոտավորապես 10-ը երամսյա տվյալներն ամփոփվեցին հարկաբակցության։ Մենք այս թեմային քիչ կանրադառնանք, բայց ամեն դեպքում հետաքրքիր է ձեր կարծիքը եւ ըստ այդ տվյալների թեպետ Հայաստանի շուրջը, չգիտեմ, բոլորտեղերը անկայուն իրավիճակ է եւ սպասումներ կային, որ կարող են խնդիրներ ծագել, նաեւ հարգերը կչանալ եւ այլ եւ այլը, բայց Կառավարության ոնցոր սպասումները լավատեսական են եւ թվերը բացարձակ դրա մասին են խոսում, հա։ Կան ուղություններ, որտեղ կտրուկ աճել են հարկերը։ Հարկային մուտքերը բյուջեի ընդհանուր արմամբ 68 միլիարդ դրամի շրջանակներում է աճը տեղի ունեցել եւ հատկապես մբընձամենայինի, հա, կոմբինատի mass-ով քարապատկվել է ուրեմն հարկային մուտքերը։ Կը բացատրենք այս ֆենոմենը, որ մի կողմից անկայունություն է մեր շուժը, մյուս կողմից Կարծես, իգեմ տնտեսությունը բավականին այսպես առողջ վիճակում է գտնվում։ Չնայած միշտ չէ որ հարգավակցությունը խոսում է տնտեսության առողջ վիճակի մասին։ Լավ հարց եք տալիս, ըստ էության Ձեր հարցի վերջի դեր՝ միտքը, այն ձեր հարցի պատասխանն է, որ հարգավակումն ցուցընդացը անմիջականորեն ցույց չի տալիս տնտեսության իրավիճակը։ Եվ իրականում առաջի երաժշտակի թվերը դրանք հարգահավաքագրման առումով դրանք նախնական ծուսանիշները կամ նախնական տեղեկատվությունը կախված է մի քանի հանգամանքից։ ຫນաեւ կախված է նրանից, թե օրինակ կառավարությունը ինչպեսի համամասնություն ասահմանել պետական բյուջեի եկամուտների կատարման, հիերարխիկային, կիսամյակային 9 ամսվա կամ եվտարեկան։ Եթե ասում ենք աննախադեպ, այո, եթե տարի տարվա վրա ծուսանիշները գերակատարում են, ինքը հենց հենց դառնում աննախադեպ։ 68 միլիարդ ինչի առումով ըստ էության ծրագրային ծուսանիշի նկատմամբ։ Եվ ուղղակի դեպք ցրագրային ծուսանիշը պլանավորվում է։ Եթե <դդդդ> ցրագրային ծուսանիշը օրինակ սովորականից ցածր մի քիչ պլանավորել այն դերակատարվի, այդտիս է ինչություն կարող ունենալ։ Սա ուղղակի։ Իսեթե դե խոսենք հարկահավաքագրման թարովես գործընթացի մասին, պետք է ասենք, որ ինքը կայացած գործընթացը պետական եկամուտների կոմիտեն իրանելի կգիտի։ Այլ բանա, որ մենք պետք է տեսնենք, թե տնտեսությունը դա դեպքում որ ճուղերն են ավելի շատ հարգերվիչ արա։ Մենք էլի պետք է տեսնենք, որ հանկարծ նա հանում պաշտպանության նախարարությունը 1000 հարգվիչ արողների երրորդ հորիզոնականում է։ Եթե պաշտպանության նախարարությունը 1000 հարգվիչ արողների համար 3-ն է, իսկ պաշտպանության նախարարության հետ կապված մենք այսօր բոլորս էլ որոշակի մեր բանակը բոլորս հարգում ենք, սիրում ենք եւ պարզանկի արժան է մեր բանակը, բայց պաշտպանության նախարարությունը, եթե թիվ 3 հարկ վիճառողն է կարող վիճակը բկայինը նայած տնտեսական վիճակի մասին ես դուք վերցեր եք 1000 հարկ վիճառողներին առաջի տասնյակը առաջի հարյուրյակը եթե վերելուց եք տեսնեք տնտեսյան իրական վիճակը ինչու է հարկերը կատարում են հարկերը միշտ էլ կատարվում են եթե կառավարությունը ոչինչ չանի իներցիոն դա արումով 2-ից 3% տնտեսական աճ տեղի ունենալու և դրա հետ կապված նաև հարկեր հնացության շիրտոկոսային արտահայտությամ կատարվելու դուք տեսեք, որ տնտեսության սպառման արդյունք tour, արդյունք եւ ցառայությունների ոլորտն է, որ հիմնականում ապահովում է չհաշվཐան կարծսն առնող ոլորտը։ Իսկ մենք տեսնում ենք, որ փետրվար, մարտ, ավելի շատ ապրիլ ամիսներին, տեսեք, տրանսվերտների Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության պայմանավորված տրանսվերտների ցավալի կրճատումը դեր այս փոհին անմիջականորեն դեր մեծ ազդեցություն ու, ունի, բայց տնտեսության սպառումը ազդեցություն ունի, օրինակ ռուս, բելարոսիա, ուկրաինացի տուրիստների եւ ու նաեւ բիզնեսների միգրացիոն երևույթները դեպի Հայաստան։ Այսինքն, երբ որ օրինակ թվեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, ոլորտի ինկերությունները ռուսական իրենց պայմանագրերով արդեն արկա գալիս են Հայաստան, դա շատ արագ բերում է որոշակի ֆինանսական միջոցների ներհոսք դեպի, դեպի Հայաստանի Հանրապետություն։ Դա դա դրա մասին է, բայց այն նաև աջակցող քաղաքական է, սերտի դրա միջոցով, որ մենք տեսնում ենք դա անմիջականորեն կապված է հենց դոլարային զանգվածի ավելացմամբ։ Ուս այդ առումով նաև ավելա� կենտրոնական բանկ Իրանը ունի եւ ես կարծում եմ, որ կենտրոնական բանկը նաև valuta reserve-ներն allocation-ում էս բայն Հայաստանի արտարժույթն է դոլարը հավաքում այո հարկը հավաքագրում ենք եթե վերադառնանք ձեր հարցին հարկը հավաքագրման գործընթացը ուղղակիորեն այս բայն ցույց չի տալիս ի՞նչ բնորոշում տտեսության իրական վիճակը ուղղակի հարկերը հավաքագրում են որովհետև հարկային վարչարությունը պատճաշ մակարդակի ի՞նչ պես ժամանակին որոշում կայացվես որ պետական մարմինները պետք է ներառվեն այդ 1000 խոշոր նա պես նախարք վճարողների ցուցակում, այսպես ասած, նախկինում չկար։ Մենք չենք տեսնոր պաշտպանության նախարարը, նախարարությունը լիներ կամ պետական այլ կառույցներ լինեին։ Ինչու որոշվեց նման։ Այո, իրականում տեսեք, պաշտպանության։ Պաշտպանության նախարարություն է, հենց իր մասին խոսեցին։ Պաշտպանության նախարարությունը եկամտային հարկի վճարման տեսանկյունից, այո, եկամտային հարկի մեծ հարկվճարող է, ասենք, գործատուներից է, ասենք։ Որպես այո, որպես հարկային գործակալ եւ գործատու, այդ հարկային ապարտավորությունները երևում են։ Մի կողմից դա նորմալ է, որ պետք է աերևա, եւ ճիշտ է, որ պետք է աերևա, որովհետեւ իրենք նաեւ պետական մարմինները հանդիսանալով հարկային ցակալի եւ գործատու, իրենք պետք է Երևանը որսի հանրությունը կարողանա ճիշտ վերլուծություններ կատարել։ Այսինքն, տնտեսության մեջ, հարկ վճարողների մեջ, եթե դերակշռում են պետական մարմինները, ճակերտավոր ասած իրական Եթե կարելի է ասเปս ձևակերպել, բայց որ ընենք պետք է Երևան եւ տեղեկատվություն որպես պետք է հանրությանը մատուցվի, կարծում եմ ճիշտ է։ Պարոնան, ստացվում է պետության ինքը դարձել է խոշոր արհկատու Հայաստան տնտեսական համագարկում։ Այո, հենց նրանում է գահանում։ Ես դրա մասը ասացի, թե դուք ուզում եք տնտեսության վերաբերյալ ապատիրացում ունենալ նայեք 1000 հարցվողների ցուցակ, առաջի առաջի 1000 հարցվողները։ 1000-րդ հարկ վճարողը, եթե չեմ սխալվում, առաջին եռամսյակին վճարել է մոտորապես 55 միլիոն հարկ։ Պատկերացրեք 55 միլիոն հարկ մեկ եռամսյակում վճարած հարկ վճարողը առաջին 1000 վճարողների ցանկում է։ Դրանով կարող եք պատկերացում կազմել այդ տնտեսական վիճակի ինչպեսին։ Երբ դուք նշանակվեցիք PTK-ի կոմիտեի նախագահ։ Հայաստանում այսպես ոնց ասեմ, գույքագրում կամ հետազոտություն լուրջ անցկացվեց, ծվերը որքան է տնտեսությունում փլավ արྩեք դալիս դвери հետ կապված կամ ինչպես վիճակագրիներն են ասում չհաշվառուող տնտեսության հետ կապված երկրում միշտ տարբեր է եղել, պատկերացումները տարբեր է եղել գնահատականները։ Նույնիսկ 10 10-15 թվականների ընթացքում 10-16 թվականին, 17 թվականին Համաշխարհային բանկի ու ֆեդական գնահատականները նա ունեցել ծվերի վերաբերալ։ Տարբեր ժամանակներ դրանք եղել են 30%, 35%, 25%։ Մենք պետական եկամտների կոմիտեն ձեռնամուխեր ելել հարկային ծվերի գնահատման մեթոդաբանություն, մեթոդաբանության հիմնարար հաշվառման համակարգեր այդպիսի ունենալ, որովհետև հարցանը մենք կարողանանք ներկայացնել դառանձին հարկ հար, հարկերի տեսկով, հարկատեսակների գծով, ինչքան է շահավարող տնտեսությունը վիճագրական կոմպյուտերն հարաբերակում ու այդպեսի տեղեկատվություն մոտորապես եթե չեմ սխալվում վերջին տարիներին ինքը եղել է 20% շորժանակներով։ Ես ասեմ, որ իմ գնահատմամբ սրային տտեսությունը բավականին կրճատվել է վերջի 5 տարիների ընթացքում։ Դա կապված չի 18 թվականից, հետո է այյունացել շահավախության։ Դրանից դրանից նախкинуմել դրանից առնվազն 3-4 տարի առաջ մեծ բարեփոխումներն իրականացվել և մենք օրինակը պետական եկամտների կոմիտեում այդ բարեփոխումների նոր շունչ ու նոր ոգի տվեցինք՝ ստանալք մի քիչ այլ այլ ճանապարհով։ Այսինքան միշտ եղել է ըստ վերի կրճատման սوء պայքար, մենք այդ պայքարը վերցրել ենք ու տարել ենք մերուսով։ Քաղաքական հովանավորություն ունեցել է ըստ վերայաստանում։ Քաղաքական հոբանավորություն որպես ուղակի այդպիսի արտահայտություն համենայն դեպս եղել են նման գնահատականներ, բայց ուղղակիորեն այդպիսի երևույթներ չեն արձանագրվել։ Որովհետեւ եթե այդպիսի երևույթներ արձանագրվեին, դրանք կունենային նաև իրաց քրայ իրավական գնահատականներ։ Ինչի՞ եմ ես հարցը տալիս, որովհետեւ երբ տեղի ունեցավ 2018 թվականի თავშահարապությունն ու իշխանապողությունը Հայաստանում, եւ դուք այդ ժամանակ եթե չեմ սխալվում, նշանակվեցի պեկ նախագահ, հաջ ժամանակ կբավական կոշտ գործողություններ էին AWS-ի կողմից իրականացվում, տարբեր տնտեսվարողների նկատմամբ, հա, լինի խոշոր տնտեսվարող, լինի կառուցվածքային ու խոշոր եւ ուժեղ ընկերություններ, ռուսական ընկերությունների մասներ, խոսքը եւ այլ եւ այլ, հա, դրանք nes դրթեցին նաեւ մտածել, որ այն մտայնությունները, որ կային քաղաքական հովանավորության վերաբերյալ, ուրեմն ճիշտ էին։ Ես աշխատեի, որ մենք մեր գնահատականներին լինենք ավելի զուսպ են առումով, որ եթե մենք որոշել ենք կամ այդպեսի հանրային ընկալում կա որ մենք ուզում ենք կառուցենք իրավական երկիր ու գոնե ուզում ենք այդ ոճը վերածենք իրականության ապա մենք պետք է նայենք թե արդյոք կան քրե իրավական գնահատականներ տրված եւ քրեական գործերով ապացուցված եւ ապացուցման արդյունքում դատաբարական կարգավիճակում հայտնված նախկինում քաղաքական պաշտոններ զբաղեցրած անձի մենք այդպես պետք է գնահատականներ տանք ես օրինակ չեմ հիշում այդպիսի գնահատականներ ես հիշում եմ որ տարբեր աշխատանքներ են կատարվել այդ նույն այդ թվում նաև պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչության կողմից բավականին շատ շատ քրեական գործեր են քննել բայց քրեական գործերի քան ոչ քրեական գործերի շրջանակներում ես չեմ հիշումի դեպք որ նախկինում քաղաքական աշխատող զբաղեցրած անձը հայտն ձեր ասած բանով հաշկանիչներով դատապարտված լինի կամ ունենա բան կարգավիճակ։ Ինչ որ կարգավիճակ կասկածի ալի կամ կամ դատապարտվի կարգավիճակ ձեռբերած լինի։ Հետևաբար այլ բանը թե մեր հանրային անկալուն ինչպեսինը, մի բանը իրականում արդյոք, ելիամ ասում, իրավական պետություն ունենալու այդ այդ ֆոնին Մենք արդյոք ունենք քրեական գործի շրջանակներում ապահովված հանգամանքներ եւ ապահովված մեղք։ Դեմիդովի ապա համակարգի մենք շատ հարցեր ունենք այդ առումով ընդհանրապես։ Մենք ես չգիտեմ հանրային վստահության իրավապահ համակարգի նկատմամբ ինչպիսին է եւ արդյոք իրենք այնպես են գործում որ կարողանան իսկապես տալ այդ գնահատականները, բայց ամեն դեպքում մենք ունենք մի իրավիճակ, երբ որ բիզնեսը եւ քաղաքականությունը միախառնված էին։ Բայց հիմա էլ կան այդպիսի ցուցիչներ իհարկե, բայց վերջտասնում էինք олиգարխը կամ չգիտեմ խոշոր բիզնեսմենը ինքն է նաեւ քաղաքականության մեջ էր եւ հենց այնպես չէր, որ ինքը քաղաքականության մեջ էր դրա համար հարցեր էին առաջանում, արդյոք այդ մարտը հովան հովանավորվում է, թե ոչ, կամ այդ մարտի։ Խնդիրը այն չի, թե այդ олиգարխիկ իրավիճակները եղել են, թե չէ։ Խնդիրն այն է, թե իրավական համակարգը կարողացել է արդյոք adekvat պատասխան կամ հակահարված տալ այդ երևույթին։ Կարողացել է։ Հարց եմ տալիս, հենց իմ հարցը պատկերացրեք, ինքը միգուց հռետորական հարց է։ Որ դուք մեջն եք იღում, ինձ ձեզից ենք ուզում այդ հարցերի պատասխանը։ Ասեմ, որ այդ թում նաև մենք ապացուղական արումով շատ ավելի բարթա աղել ապացուցել այն, ինչ որ հանրության մոտ եղել այդպիսի պատրանք կամ այդպիսի սպասում կամ այդպիսի ընկալում։ Հետևաբար, քանի դեռ ելեմ ասում քրեական որևէ գործով ապացուցված չէ որևէ անձի մեrc, մենք պետք է հերքենք որ այդպիսի բան տեղի է ունեցել։ Եվ այլևս պետք է խոսենք դրա մասին։ Լավ, ձեր աշխնาวարման ընթացքում մի քանի դեպք եղա, բայց մեկը կոնկրետ անկերություններից մեկի հետ էր, որ բավական ողջ հակադրվածություն, հակասությունների մեջ մտա կամ, իհարկե, կոնֆլիկտի կարելի է ասել, հա, յետեր ունեցան ծույցը, ինչ դեմ այդ այդտենք այդ սպայ կանգերության մասն էր խոսքը, հա։ Այնտեղ բավական մեծ գումարների մասին է, որ պետք է գանձ որը պետական բյուջե, բայց կոնկրետ այդ ընկերության մասին չեմ ուզում հարցսալ, դրա մաս չէի նշում այդ ընկերությունը։ Ընդհանրապես այ այդ խոշոր ընկերությունների հետ հարաբերություններում պետությունը ինստիտუციոնալ առումով բավական կայացած է, որ կարողանա ամբողջ որ դրանք այդ ընկերությունները իր համար դառնան ամբողջությամբ ཐაფանցիկ, հա, լինի խոշոր օլիգարխ, լինի մեծ ընկերություն, միջազգային ընկերություն եւ այլ եւ այլ այդ առումով մեր ինստիտուցիոնալ կայացվածությունը ինչպիսին է։ Կարծում եմ, որ դերավելիկներ կան այդ առումով, որովհետև ցանկացած դեպքում, որևէ ոլորտում, եթե կան խոշոր խաղացողներ, եւ խոշոր խաղացողներ են, այդ խոշոր խաղացողները ըստեղության համակարքային են, այսինքն համակարգ են ձևավորում, Ձեր կողմից մատնանշված ս пайկանից նույն։ Ես կարծում եմ, որ մենք օրենsdորեն պետք է IPO-ի գաղափարը պետք է կարողանանք նաև հրախուսենք։ Ես ինչի՞ եմ ասում, պետությունը չի կարող բաժտадնել, բայց պետք է հրախոսի այդ ընկերությունները, որովհետեւ իրենք դառնան օրինակ բաց բաժնետիրական ընկերություններ, <coughs> ցուցակվեն եւ իրենց բաժնետոմսերը -բաժնետ արժեթղթերը առնվազն արժխխխխ օրինակ 25-30% ազատ շրջանառվի, որովհետեւ ինքը հանրային հաշվետուականության առումով դառնա թափանցիկ։ Այս առումով բավականին գործ արված է, բայց չի ասի, որ չի ասի, որ ինստիտուցիոնալ առումով բոլոր հարցերը կարգավորված են։ Ես կարծում եմ, որտեղ շատ մեծ անելիքներ կա։ Հանրային հաշվետուականություն ունեցող ինկերություններ պետք է լինեն թափանցիկ, եւ ես կարծում եմ, որ իրական պետք է լինեն բազմ բազմ բաժնետիրական ինկերություններ։ Շատ լավ։ Տեսեք, կար նտանտեսցիան կառավարման գանկ, այսպես ասած, Ա, բայց ինչեւ սա եւս մեկ հարց, որի մասին հիշեցի եւ ուզում եի ձեզ ցéstալ ամենասկզբից այնուամենայնիվ այն ինչու որոշեցի հրաժարական տալ նախ ասեմ ես հրաժարական չեմ տվել ես Ազակ, դիմում ան, եմ ներկայացրել որտեվ հրաժարական տալիս է ավելի շատ ընտրովի ճշտում ունեցել այո դուք նշանակող եք այո ես նշանակող եմ ես դիմում եմ ներկայացրել ելելա զուտ անձնական իմ որոշում հա Եվ այդ որոշման հետ հենց առաջի պահին վարչապետը համաձայն չի եղել։ Բայց երբ որ ես ըստ ընդդելեմ ինքը ասել ու եթե եթե այդպես ես որոշել, խնդիր չկա։ Դա եղել այն որոշումը, եղել է չի ուզի որ հիմա հակակցելու մացը։ Իսկ հարց հետեւյալն է, ուզում եմ հասկանամ, թե քանի որ շատ աշխատողներ նախքին այսպես ասած արդենա, որ դուրս են գալիս համակարգից, պետական եւ որոշներ ասում են, դե խնդրահարույց էր դժվար էր աշխատել ես քաղաքական թիմի հետ, չգիտեմ, եւալիվալա, դուք նման դժվարություններ ունեցել եք։ Գիտեք, ես, եթե նույնիսկ ունեցել եմ, դա իմ անձնական գործն է, դրանով չի իկիծ վարության հետ, բայց իրականում պետք է ազնվորեն ասեմ, որ ես գրեթե խնդիր չեմ ունեցել ես ունեցել եմ մանդատ եւ այդ մանդատի հետ կապված կարողացել եմ անեմ արաբելագույնը։ Աուգակի այդ պահին ես ունեի շատ կոնկրետ հարցի վերաբերան անհամաձայնություն ստեղծել։ Կոնկրետ մեկ անձի աշխատնավարման հետ կապված ձեր համակարգում։ Իմ համակարգում մեկ անձի աշխատնավարման հետ կապված մենք ունենանք տարբեր դժգոհություն։ Ձեր թղթակալներից է։ Ոչ, իմ թղթակալներից չէ վախիցան պետերից 1-ը 1-ի կոնկրետ հետագա ճարտարապետն ավարման առումով մենք ունենայինք տարաձայնություն, հետեւաբար ես որոշեցի, որ այդ տարաձայնությունը հարթելու համար իմ իմ հեռանալը շատ ավելի ճիշտ է։ այդ աճկիրը։ Ա- տոնդեսյան կարգավորման մասին։ Կառավարությունը այս այս տարի ծիրախավորել է ընդհանրապես առաջիկա 5 տարիների հետ կապված նաևի ծրագրով իրախավորել է 7-ից գից 9% տնտեսական աճ 7 ստանդարտ իրավիճակում 9 overline ավելի այսպես բարվոք իրավիճակներում, հա։ Ա ինչի՞ կարծում։ Քանի որ մենք ունենք մի իրավիճակ, որ կոնֆլիկտային է աշխարհականի, ուրեմն իրավիճակը շատ ծրված է հայաստանի շուրջը, ընդհանրապես աշխարհում, եւ դրանից բխող ինֆլացիոն բավական լուրջ ռիսկեր եւ ճնշումներ են գալիս դեպի հայաստան։ Բայց կարավարություն տարբերս ծիրախներ չի փոխում։ Ոչ էլ բյուջեին ինչ-որ վերանայումներ է լուրջ տվել ունենում, հա։ Նախ, ա, պետք են, ունեն անդդպոջ, է ունենան, թե ոչ, այդ վերանայումները հիմա հաշվի առնելով էս իրավիճակը, եւ երկրորդը հնարավոր էս ծիրախավորած ծուսանիշներին հասնել։ Միանշանակ, <coughs> այնց ամենասկզբից ասեմ, որ այդ ծիրախավորված ծուսանիշը իմ գնահատմամբ ան իրականանալի է։ եւ գնահատումներն էլ որ քա դրվել են այդ գնահատականի տակ, այդքան էլ ճիշտ չեն կամ համանունդը սթերի են։ Դու շատ լավ զևակերպեցիք, որ կառավարությունը իրախավորելուց հետո որևէ վերանայումներ չի իրականացրել։ Եկեք իրար հետ հիշենք, թե կառավարությունը ինչ փաստաթղթով է իրախավորել 7% տնտեսական աճ 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի կից բացատրագրում կառավարությունը շեշտադրել է, որ իր կանխատեսումներով 22 թվականը ունենալու են 7% տնտեսական աճ։ Ես ուզում եմ որ մենք ֆիքսենք նախ ժամանակահատվածը։ ըհը տեսեք բյուջետային քննարկումները սկսում են երբ սկսում են եր, երբ որ կառավարությունը պետական բյուջեի մասին օրենք հաջորդ տարվա պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը պատրաստում է ու դա տեղի ունենում տարべる գնահատականով սկսում են աշխատելը հոլիս օգոստոսից սկսած։ Այդու կարավարությունում քննարկումներ բյուջետային հայտերի հիմնարար կազմումը բյուջեի նախագծը քննարկվում է որոշակի գալիս է մեթոդաբանական մասնաձևակերպում թե բյուջեի հիմքում ինչպես է հարկաբյուջետային քաղաքականությունն ադրվում բյուջետային կանոնների պահպանման այդ կապած ինչպեսի կանխատեսումներ կան եւ ընդհանրապես տնտեսական աճի հետ կապած ինչպեսի կանխատեսումներ կան ապագան եւ այլն Ել գնում ազգային ժողով։ Տարբեր քննարկումներ, հետո ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովների հետ քննարկումների արդյունքում առաջին թերթում, երկրորդ թերթում է պետական բյուջեի մասին օրենքը ընդունվում նոեմբերին են դա դրել։ Օրինակ 2022 թվականի պետական բյուջեն ընդունվել նո, բյուջ է նոեմբերին։ Հիմա նոեմբերին բյուջետային բացատրագրում գրված է, այսպես Երկու հիմնական ճեշտադրում ա դրանց 7% տնտեսական աճի հիմքում։ Առաջինը՝ ելնելով նրանից, որ արտաքին առևտրում ունենալու են գoverlineնապաստ առաջ ընդդած, եւ երկրորդ՝ կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումները վերելու են տնտեսական պոտենցիալի բարձրացմանը։ Երկու բանաթ իրախավորել կառավարությունը 2021 թվականի հունիս-նոյեմբեր ամիսներին։ Առաջինը՝ արտաքին Առաքտրում ունենալու միճակ, կողմից, ասվող, ծրագրերը, են լավ իրավիճակ, եւ կառավարության կողմից իրականացվող ծրագրերը, միջոցառումները ունեն տնտեսական պոտենցիալի բարձրացման։ Առաջինով ճունենք կարելի ասել հիմա արդեն։ Ուրեմն եկեք մի փաշ դատարտանք ու գանք։ Երբ ո՞ւ ասել կառավարությունը ասելա նոեմբերին, ու առնվազն 22 թվականի փետրվարին Ռուսաստան, Ուկրաինական հագամարտությունը նա սկսել։ Եթե Արտաքին առևտրի հետ կապված, իսկ Ռուսաստանը մեր արտաքին առևտրի թիվ 1 գործընկերն է, թե ներմուծման թե արտահանման առումով, օրինակ 21 թվականի ցուցանիշերով ներմուծման ծավալները Ռուսաստանից ելել են 33% ընդհանուրին, իսկ արտահանման մեր ծավալները դեպի Ռուսաստան ելել են շուրջ 28%։ դոքով. Հետևաբար, եթե թիվ 1 գործընկերը մտել է ինչ որ հակամարտության հետ, ռազմական հակամարտության մեջ Ուկրաինայի հետ, եւ աշխարը նո այսպես האטլանտյան դաշինքի դաշինքերի եւ դաշինքի երկրները սանկցիոն սանկցիոն համանախագումներ եւ սանկցիաներ են կիրառել ռուսաստանի առնախադեպ սանկցիաներ դերևս 90-ականներից էսկոմ այս տեսի սանկցիաներ ռուսաստանը չի ունեցել հետեւաբար գոնե այդ արումով պետք է կառավարությունը վերանա այ իր մոտեցումը 7% տնտեսական աջի արածի բաղադրիչով հիմա երկրորդին հանդրադառնանք երկրորդը ասում ենք որ տտեսական պոտենցիալի բարձրացումը է պայմանավորված ներտտեսական աճ։ Եկեք իրար հետ զանգանակի իջմանը տտեսական պոտենցիալ։ Տտեսական պոտենցիալը դա տտեսական հզորությունների լիարժեք ներգրավվածությունն է բնական գործազերկության պայմաններում։ Ինչ баն է տտեսական հզորությունների լիարժեք ընդգրկվածություն։ Լիարժեք ընդգրկվածությունն ենա որ Քո երկրի տնտեսական կարողությունների առնվազն 80%-ը ամբողջությամբ աշխատում է եւ բնական գործազրկության պայմաններում, այսինքն 6%-ից 7% գործազրկության պայմաններում։ Հիմա, այ եթե դու ապահովում ես դա, այդ նշանակում է, քո համախառն երկրին արդյունքը մտեցավ իր պոտենցիալին, մտեցավ իր պոտենցիալին։ Հիմա կառավարությունն ասում է, որ մենք մեր պոտենցիալը մեծացնելու ենք։ Այսինքն նախ պետքա վերականգնենք պոտենցիալը, հետո մեծացնենք։ Մեծացնելը նշանակում է, որ նոր խտանեղացող նոր ոլորտներ, տնտեսության կարուսվազկային փոփոխություններ պետքա տեղի ունենան։ Հիմա ես դេះ հարց եմ տալիս։ Եղել են կարուսվազկային փոփոխություններ։ Եղել են նոր խաղացողներ, արտոնաբերական նոր համալիրներ շահագործվել են, գործարկվել են, չեն գործարկվել։ Նոր խաղացողները ռուս լոկանտներն են։ Ռուսաստանի ժամ։ Եթե դա դա այդպես ենք համարում, շատ լավ է դուք շփիտով եք դա ասում, որովհետեւ դուք եկեք դա կատակով ասում։ Էդպես չի, դա տնտեսության ռելոկացիա չի։ Դա ուղղակի մեգմացուցիչ որոշակի երևույթներ են, որոնք որ մեղմելու են սպ, հանային սպարման, մեր ծավալների կրճատումը ու փոքր մեղմելու են, բայց իրենք շատ մեծ դրանով պայմանավորված որ մենք ասենք մենք մեր 7%-ը կատարելու ենք, ոչ։ Հիմա Ձեր հարցին պատասխանում եմ, որ 7%-ը ինչը ան իրականանալի է։ Եվ ես խորհուրդ կտամ շատ բաներ ունեի ասել ու ասելու, բայց ես խորհուրդ կտամ, որ դուք եթե ժամանակ ունենաք եւ մեր կəndիրները լուսիմնադรามը վերջերս հրաπαրակել է մի շատ լավ ներկայացում, հենց ռուս-ուկրաինական հակամարտության եւ 22 թվականի փետրվարից սկսած Ռուսաստանի նկատմամբ կիրառված սակսաների արդյունքում հիմա տեսեք շատ կարևոր բան նախ ցանկացած կանխատեսում եւ հնու հարկաբյուջետային առումով նաեւ կանխատեսում կանխատեսում կատարելու համար դու պետք է կարողանաս կիրառել էկոնոմետրիկ մոդելավորման գործիքակազմ իսկ որբիսի կարողանաս էկոնոմետրիկ մոդելավորման գործիքակազմ կիրառել դու պետք է ունենաս որոշակի ժամանակահատվածի տեղեկատվություն հիմա լույսի նդրամի մեր գործընկերները աիցում նաեւ իմ շատ հարկված անձերները Վարդան Արաмян եւ Վաչեն Գաչեն, Գաբրիելյան երկուսն էլ ներգրաված են եղել այդ աշխատանքներում։ Իրենք շատ կարևոր բան են արել։ Երեք բան են արել։ Առաջինը, վերսրել են վերելուցել են 14-ից 21 թվականի ընթացքում Ռուսաստանի նկատմամբ կիրառված սանկցիաները։ Հիշում եք, որ Ղրիմի հետ կապված առաջին սանկցիաները 14 թվականից սկսած դրվել էին Ռուսաստանի վրա արդեն։ 14-ից 21 թվականի ընթացքում Ռուսաստանի տնտեսության նկատմամբ սանկցիաների ազդեցությունը, Հայաստան-Ռուսաստան տնտեսությունների կապը, Հայաստանի տնտեսության դիմադրողականության ցորակից այդ հաշվարկները եւ 22 թվականի սանկցիաների արդյունքում Հայաստանի տնտեսության ապագա կանխատեսումները երեք սցենարներով բան՝ իրատեսական կամ հիմնական, երբ որինակ Ռուսաստանի տնտեսությունը անկում աունելու 2022 թվականին 11%-ով, լավատեսական, տնտեսական անկումը Ռուսաստանի տնտեսության 7%-ը լինում, եւ վատատեսական 15%։ Սրանքեր ոչ թե 8-իցa վերծրած, այլ միջազգային գնահատող կազմակերպությունը JP Morgan, Moody's-ը և այլն դրանք կանխատեսում են մոտավորապես 7-ից 15% տնտեսական անկում Ռուսաստանի համար 2022 թվականին, 23 թվականին թեթև վերականգնում թերևս կարող է լինի կամ պահպանում անկման, բաց ցածր մակարդակով։ Այդ 3 սցենարներով մեր գործընկերները կատարել են ուսումնասիրություն և հังել նրան, որ տարբեր գնահատումներով 1.5-ից միջև 1.5 աճից միջև 3% տնտեսական անկում աունենալու Հայաստանը։ Որդ գերասիկ, ընդ որում իրատեսականում 0.4% անկում, լավատեսականում 1.5% աճ, վատատեսականում 3% անկում։ Հիմա մասնագետները գնահատում են որորի, քանի որ Ռուսաստանն ու Ուկրաինան հակամարտությունը ձգձգվում է, որորի տնտեսական առանկայինություն ռուսաստանի շարունակումը եւ ավելի շատ գնում են դեպի վատատեսական սցենար մասնակիցներ այսինքն առնվազն 15% տնտեսական անկում նախատեսում ռուսաստանի։ Հիմա տեսեք ռուսաստանը ամենայն դեպս հինգ կոմպոնենտով մենք խոսացված ենք ռուսաստանի տնտեսության հետ՝ ներմուծ ու մարտահանում, տրանսվերտներ, օտարերկրյա ներդրումներ եւ զբոսաշրջություն։ Այս հինգ ոլորտներն է շատ էական են հայաստանի համար։ Եվ այս պայմաններում 7% տնտեսական աճի վերանայում չկատարելը, որը դերևս տրվել է անցած տարվա հուլիս-նոեմբեր այի ժամանակահատվածում, որևէ ձևով հանրությանը չներկայանալը, հանրությանը որևէ սցենարներով չասելը, որ գիտեք, այն 7% օր մենք ասել էինք, դա դե որոշակի կանխատեսումների հիմնվայինք ասել, բայց հիմա աշխարհը փոխվել է, մենք ուրիշ կանխատեսումներ ունենք, գոնե այդպես ասեն։ Գոնե ասեն, որ մենք մեր ծոցագրpanում ունենք բաց մի քանի սցենարներ, որ տարբեր սցենարների կամ տարբեր զարգացումների параգայում, օրինակ Հայաստանի տնտեսությունը ASSESSES միջոցառումը, ունենք զգուշավոր զգուշավոր լավատեսություն ունենք։ Ինչի կարելի է այդպես մոլերեցնել հարությանը, եթե ձեր հարցին կանք վերշնական եզրակացություն, սա նշանակում է, որ ողագի տնտեսական քաղաքականություն Իրանացողները հարության հետ առնվազն ազնիվ չեն այսինքն հիշեցրած մի իրավիճակ, երբ մենք ունեն էին 2008-2009 թվականն էին, երբ այդ ժամանակվա վարչապետը ասում էր, եկեք չխոսենք ճգնաժամից, քիչ խոսենք եւ հնարավորություն կա որ ինքը կշրջանցի Հայաստանը եւ չեն ներկայացվում այդ հնարավոր սցենարները, ազդեցությունները եւ այլն այլ տալبيرության, որը այն ժամանակ այդ սցենարներով հաշվարկներ կատարվում էին։ Ահա կոչ էին հայել են կատարվում չգիտեմ բայց մի բան մռացակ ասեք որ այն ժամանակվա համայն այն դեպս եւ վարչապետը եւ կառավարությունը ասում էր որ մեր կատարված մեր կատարված հաշվարկների հետ մեկտեղ մենք նաեւ ունենք այլ սցենարներ որոնք որոնք որ մենք կատարում ենք այո դրանից մեկը այն էր որ 5 միլիարդ դոլար ռուսաստանից բաժն վերցրեցինք այս ժամանակ եւ ֆրկեցինք իրավիճակը տեսեք հիմա կառավարությունը գոնե չի հայտարարում դրա մասին, որ ինքը սցենարներ ունի, հա, չգիտեմ, գնումա որոշակի այսպես պլան բ ունի, պլան ց է ունի, չգիտեմ, եւ ինչ ինչ ազդեցություններ կարող ունենալ Հայաստանի վրա այս արտաքին շոկերը։ Մենք այս առումով, բայց ամեն դեպքում մենք կառավարությունը պետք է աշխատի տնտեսության հետ, կառավարությունը պետք է աշխատի բիզնեսի հետ։ Բիզնեսը պետք է դա եսպես կանխատեսելիություն ունենա իր համար աշխատանքի տեսանկյունից, հա՞։ Ընթադրես վստահությունա ըստ ձեզ բիզնեսի եւ կառավարության, բիզնեսի եւ պետության միջև, հա՞, ինչպիսին է։ Նման ճապումներ եղել են կամ հիմա, որ դուք նայում եք կողքից, հա՞, ինչպիսին է։ Վստահում է բիզնեսը կառավարության մեսիջներին թե ոչ, որովհետեւ այդ մեսիջները պետք է վերสนնի եւ աշխատի։ Գիտեք, նախ որ պիսի վստահի մեսիջներին այդ մեսիջները պիտի լինեն նախ չկան մեսիջներ եւ այդ մեսիջները եթե նույնիսկ կանэл կան սթեփ սթեփ եւ ոչ ճիշտ խողովակներով մատուցվող։ Օրինակ եթե վերցնենք կառավարություն եւ վերցնենք կենտրոնական բանկ։ Երկու ես ինչու եմ առանձնացնում մի փոքր առանձնացնել որովհետեւ մեր կենտրոնական բանկը կարողանում է իր հարաբերականորեն անկախությունը պահպանել։ Իշնորի իր գործիկակազմը եւ մասնագիտական ներուժը։ Հիմա Կենտրոնական բանկի նախագահը ժամանակ առ ժամանակ հայտարարություններով հանդես է գալիս։ Այի դեպքում էս վերջերս էլ մի թեթև վերադառնակ տնտեսական աճի հետ կապված գնահատականներին, Կենտրոնական բանկը, եթե չեմ սխալվում, շուրջ 6- ու ներողություն, 5- ու 3%-ը կանխատեսել, 5- ու 3%-ից իր կանխատեսում թե 6- ու 3% կարող էս բանը ի իր կանխատեսումները իջեցրեց 1.6, 5.3-ից իջեցրեց 1.6%։ Կենտրոնական բանկը այդ պիսի զուշավորություն ցույցアドրեց։ սութադ, Եվ ինքը հանրության հետ խոսեց, ասեց՝ գիտեք, քանի որ Հայաստանի տնտեսությունը կապված է Ռուսաստանի տնտեսության հետ, մենք կանխատեսում ենք, որ Ռուսաստանի տնտեսությունը կունենա 5% տնտեսական անկում, այդ պայմաններում Հայաստանի տնտեսական աճը կլինի 1.6%։ Դրա համար մենք փոխարժեքի շուկայում խոճապային իրավիճակներ չենք ունենում, այսինքն գիտեք փոխարժեքը։ Պաճառներից մեկը դա է։ Այո։ Գիտեք ինչի, որովհետև Կենտրոնական բանկը մեսիջներ ուղարկում է։ Եթե ոչ Կենտրոնական բանկի նախագահ, ապա այլ պաշտոնյաներ խոսում են դրա մասին։ Եվ տեսեք, Կենտրոնական բանկի գործիկա կազը ավելի քան շատ չի, ինչ որ կառավարության գործիկա կազը։ Եվ ինքը իր հաշվարկային դրույքաչափի փոփոխման այդ գործիկա շատ ճիշտ է։ Ինքը իրավོས་ վերջանում 1.25%-ով բարձրացնելը 9 9.25-ը սահմանելը, դա այն ուղակի այն պատմեշներ, որ Կենտրոնական բանկը Կենտրոնական բանկը շատ արագ փողի զանգվածի հետ կապված կան կան չի, իր կանխատեսումները, որը պիսի վատ կանխատեսումները չի իրականանան, ինքը իր գործիկա գործիկա կազմը կիրառեց։ Հիմա տեսեք, այս ֆոնին կառավարությունը չի խոսում բիզնեսի հետ։ Եթե օրինակ Կենտրոնական բանկի պարագայում եք են, տեսնում ենք, որ Կենտրոնական բանկը հստակ մեսեջա ուղարկում, որ ինքը զսպող դրամաբար կային քաղաքականությունը իրականացնում, ապա տնտեսական քաղաքականության նյուզ կոմպոնենտի հարկաբյուջետային քաղաքականության մասին դրա ֆունկցիա դրա գործառույթն իրականացնող այսինքն կառավարությունը չի խոսում բիզնեսի հետ այլ էկոնոմիկային ախարությունն է խոսում ենք տեսում ենք որ բիզնեսների ներկայացիների հետ հանդիպումներ փոսակցություններ թե թե հարգելի արշավ այսպեց չի կենտրոնակետ տեսեք նախ էկոնոմիկայի ախարությունը ի՞նչ եմ կարծում որ ինքը պետքա համապարփակ հարկաբյուջետային քաղաքականության մասին տեղեկատվությամբ կիսվի հանրության հետ ինքը իր գործառույթներն ունի Ես կարծում եմ, որ ձեր հարցին եթե վերադառնանք, բիզնեսը որպիսի վստահի կառավարությունը, բիզնեսը պետք է տեսնի, որ կառավարությունը կանխատեսելի է։ Տեսեք, կենտրոնական բանկը կանխատեսելի է իր դրամավարկային քաղաքականությամբ, բայց կառավարությունը իր հարկաբյուջետային քաղաքականության ընդհանրապես տնտեսական քաղաքականությամբ կանխատեսելի չէ։ Այսինքն բիզնեսը չգիտի ե? գրիզային իրավիճակներում ինչպես կազմակերպի կառավարությունը աճակցան, ինք ծྲագրեր կինական ասի կամ չիրականացնուին։ Այնույն բանն էի, ուզում ասեմ։ Այսինքն առաջինը կանխատեսելիություն չի տեսնում։ Երկրորդը արտակին անվտանգության հետ կապված խնդիրներ է տեսնում։ Որտեղ այդ խնդիրները բոլորուս ենք տեսնում, այլ թե նաև կառավարությունն իր ղեկավարով այդ մասին նաև ժամանակ առ ժամանակ հայտարարում է, որ մենք արտակին անվտանգության հետ կապված խնդիրներ ունենք։ Եվ մյուս բաղադրիչը քաղաքական իրավիճակը, ner քաղաքական իրավիճակը արդյոք կայուն է թե ոչ։ Բնականաբար ոչ, կայուն չի։ Եթե մենք ճունենք կայուն ներ, քաղաքական իրավիճակ, արտաքին անվտանգության հետ կապված ունենք խնդիրներ, եւ կառավարությունն էլ կանխատեսելի չի տնտեսական քաղաքականությամբ, ի՞նչ գործընկերային հարաբերությունների կամ ի՞նչ հավատի կամ ի՞նչ վանի մասինն է խոսքը։ Բնականաբար բիզնեսը այսպիսի կառավարությունից ոչ մի լավ բան չի կարող ստանալ։ Հարկերի մասին, այս մասով ուզում եմ հարցս տամ։ Տեսեք, Հայաստանում աշտապես ինչի է զերագրության մեջ եմ, հիշում եմ հարկային բարեփոխումների մշտընդհանական ընթացքներ, հա։ چونکہ մեկը լինում էր գուցե տնտեսությունից եկած մեսիջների հիմն առը այլ մյուսը լինում էր միջազգային կազմակերպություններից հետո բարձում էր Հայաստանը վարկը վերցնում վարկ եւ այդ վարկը փակելու համար իրեն ասում էին որ այս սսսս բաները պետք է փոխեք որովհիսի ավելի շատ փոխ հավաքեք որ կարողանանք վճարել դրա դիմաց ես շատ բարձեմ փորձում ասել հա ինչի մասին է խոսքը եւ մենք պերմանենտ ինչ որ դրույքաչափերային փոխում հարկատեսակները ին ավելանում ապակասում Եվ ունենք հարևան երկիր Վրաստանը, որտեղ հարկատեսակների առումով բավական նվազ է քան Հայաստանը, հա։ Եվ նաև իրենք ասում են, որ դա հանգեցրել է հարկերի հավաքագրման եական մեծացման։ Ընթադրե՛ս է բարգային փոփոխությունները, երբ մենք կգանկեն մի հատ մի փոքր իդեալական իրավիճակի, որ կարելի է ասել, որ El Druy Kachaber չեմ փոխվի եւ հարկատեսակներ չեն ավելանալ կամ պակասի, եւ արդյոք մեզ պետք է հարկատեսակները ակասացնել։ Գլոբալ հորց եք տալիս դա, տեսեք, ժամանակ առ ժամանակ փոփոխվող հարկային օրենսդրությունները միջև հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելը, ծուրաբար դեկտեմբերին տեղի ունեցած փոփոխությունները դրանք եղել են կարճաժամկետ նպատակներ հետապնդող, այսինքն կոնկրետ հաջորդ տարվա հարկաբյուջետային քննքի քարքավրելով, քարքավորել կամ որևէ ոլորտին արտոնություն տալը, որտեղ օրինակ այդ ոլորտը համարվում է ճերակա ոլորտ եւ այլն, այսինքն դրանք եղել են կարճաժամկետ նպատակներ։ Հարկային բարեփոխումները Ձեր Ձեր ասած թե երբ կունենանք, ես կդժվարանամ ասեմ թե երբ կունենանք, բայց մենք խորքային բարեփոխումներ չենք էլ իրականացրել։ Մենք, տեսեք, հարկային օրենսգիրքը ըստ էության 1-ը եղել է մեկ փաստաթուղթ, նախինում գույություն ունեցող հարկային օրենսություն հարկային օրենսդրությունը կարգավորող իրավական ակտերն իր ամբողջությամբ ցավալով եւ որոշակի փոփոխություններ amassրել, բայց խորքային փոփոխություններ մենք չենք ունեցել հարկային։ Ասեմ Երևի թե 1997-98 թվականից էս կոմ, որովհետև շահութաբերքի նույն դրամաբանություննա, որը գործում է 98 թվականի հունվարի 1-ից ավելացված արժեքի հարկի նույն նույն դրամաբանություննա, նույն մեթոդաբանությունն է իշխոր գործում է 97 թվականի հունիսի 1-ից, այսինքն խորքային բարեփոխումներ մենք չենք իրականացրել։ Խորքային բարեփոխումներ իրականացնենք այս ժամանակ, եթե մեր հարկային օրենսդրությունը սկսի ճառան հարկաբյուջետային խաղակականությունը։ Այսինքն ինչបាន հարկաբյուջետային քաղաքականություն դա քաղաքականությունը հարկերի եւ պետական ծախսերի ծախսերի մնագավառում հարկերի եւ պետական ծախսեր։ Տեսեք, արգային քաղաքականությունը սովորաբար ինքը ավելի նեղ է, բայց պետքա սпасարքի հարկաբյուջետային քաղաքականությունը։ Մենք ասում ենք չէ հարկաբյուջետային քաղաքականություն discrete ոչ discrete զս փող կամ խթանող, ինքը պետքա իր այնտեղ որտեղ որ կան ներկառուցված ստաբիլիզատորներ ներկառուցված ստաբիլիզատորները պետք է ունեն օրինակ հարկային պրոգրեսիվ հարկման համակարգեր, որը որպիսի ժամանակ առ ժամանակ օրենծություն փոփոխելու կարիք ունենanak։ Ես ասեմ հետեւյալը, եթե մենք կարողանանք համատարած հայտարարագրման ինստիտուտը կայացնել Հայաստանի Հանրապետությունում, երբ որևէ հարկ վճարողներ, ասենք ֆիզիկական անձի, տարեկան դեկլարացիաներ ներկայացնեն, եւ տարեկան դեկլարացիաներ ներկայացնելը լինի հայ պետական եկամտների կոմիտե ու հարկային մարմնի ջանքերով մենք կարող ենք այս ժամանակ խոսել հարկային խորքային բարեփոխումների մասին։ Եվ այս ժամանակ մենք ցտերի հետ կապված էլ քիչ խնդիր կունենանք։ Եթե մենք ունենանք ինչքան են ընդհանրեն գործունակ մեր ազգաբնակչությանը, գործունակ ազգաբնակչությունը համարենք 16-ից 65 տարեկան այս տարեկան, չէ, ինչքան, ինչքան է մեր ազգաբնակչությունը, ընդհանրենք 1-2 միլիոն, ես պայմանական եմ ասում, եթե մենք ամեն տարի ունենանք 1-2 միլիոն դեկլարացիա, մենք օրինակ կարող ենք որոշենք որ բաժնետիրական ընկերությունից ազատ արկից ազատում ենք եւ հարկում ենք մենակ դիվիդենտները գրանցված աշխատատերերը եթե չեմ սխալվում ես վերջի տվյալներով 650 կամ 700000-ի մասին երկուս որ վճարվող էսպեսա հա դրանց մի ահակին մասը հայրույցի բաժինը պետական համակարգն է եթե չեմ սխալվում դժվար է ես տայդամ պետական համակարգում միահակին հատվածը արդեն ներկայացնում է էսպես հարկային ուրեմն դեկլարացիաներ հա այս տիடம் դժվար է այս ուրեմն համակարգը տեղայնացնել եւ իրականացնել բոլորի վրա անհնարին չէ բայց դժվար է որովհետեւ ծեր ասած տեղեկատվությունը օրինակ պետական հաշվառողների կոմիտեի անհնարորված հաշվառող համակարգը որ գոյություն ունի ու այսօր մենք տնտադրենք պայմանական ասում 680 կամ 700000 մարդ մենք տնտադրենք հաշվառված է ու եկամուտ ստացողները մի քիչ ավելի քիչ մենք ճունենք ճշգրիտ տեղեկատվություն ինչքան az բաղադրական մակարդակը հայաստանը Մենք վիճագրական առումով ունենք տեղեկատության բաց։ Մենք տարբեր մեթոդաբանությամբ հաշվարկում ենք, որ օրինակ Հայաստանու զբաղվածների թիվը շուրջ 1.9 միլիոն 90.000 է, դրանից մենք զբաղվածները գնահատում ենք 830.000, եւ օրինակ միլիոնից հանում ենք 830.000-ը եւ ասում ենք, որ մեր մոտ գործազրկությունը 17% է։ Բայց այդ 1.9 միլիոնի, 830.000-ի հաշվարկման մեթոդաբանության հետ կապված 1 քանթիլներ ունենք։ Մենք չգիտենք Իրաքանում ինչքան է բանը ձ Baghvatutyun aveli. Դժվար է հաշվել, թե չեն կարողանում։ Չէ, մեր մոտ չհաշվառվող բաները, աշխատողները, օրինակ այն աշխատողը, որը փարոսից ստանում է բան, բան, ասես գյուղում նայի տաքսի եւ արումի ընդադրի։ Հա, ինքը աշխատում է գործատուին նույնիսկ խնդրում է որ իրեն չգրանցեն, որովհետեւս իր փարոսից դուրս չի գա։ Ես հա պայմանական օրինակ վերցրեցի, բայց մեր գործազորների հաշվառման համակարգը այə ընդհանրապես հայտարարագրման հա մենք գնալով ավելի շատ ենք հայտարարագրում այսինքն ստվերից չհայտարարված աշխատակիցներ ավելի շատ են ներգրավում դեպի դապանձիկ դաշտ բայց որ ասենք այդ առումով մենք մեր վիճագրական տեղեկատվությունը արդեն 100% ճշգրիտ է իհարկե ոչ ասենք փարոսի մասին ասացիք իհեսցե այսինքն ստացվում է մեր աղքատության հաղթարման համակարգը աղքատության ծնող համակարգը օ չե դուք միքի ծայրը հերցնում եք բայց կարելի է այնպեսել, եթե մինչ է էմոցիոնալ կարողանա, որովհետև ինքը պետք է ոգնի, որ այդ մարդը դուրս գա եւ շա գրգրված լինի, ավելի այսպես մի լեվել բարձրանալ, հա, թողնել օկնությունը եւ սկսել աշխատել։ Էտեղ ավելի շատ ես էտեղ ազնիվ պետք է alınենք, որ պետական համակարգի չենք, բայց պետական համակարգի այդ հաշվառման համակարգերը արդյունականացված չեն ավելի շատ։ Եվ վերջին հարցը հարկերի մասով ու ընդհանրապես մեր հարցազրույցի մասով մեծ է պարկ, ընդհանրապես հարկը հարկ հավաքությունը կամ հարկը վճարելը քաղաքացու ձևավորման կամ կայացման կարևոր, այսպես գործոններից է, հա, երբ որ դու հարկես վճարում, արդեն պանջատրես այդ հարկի նկատմամբ պետության նկատմամբ ունես որոշակի վերաբերում։ Նայում ես ինչպես են ծառսունքը վճարած հարկերը, բայց մեր նման պետություններում շատ հաճախ մենք չենք զգում մեր վճարած հարկերը։ Ինչու՞, որովհետև անուղակի հարկերը բավական շատ է։ Եվ շատ տեսաբաններ կան, որոնք ասում են, որ պետք է ուղակի հարկեր լինեն, ոչ թե անուղակի, այսինքն ես իմ առևտրի իմ առած առևտրի չվճարվի հարկ, այսինքն ամերիկայում օրինակ գնում ես, տեսնում ես որքան է գինը, հենց տանում ես արդեն հաշվելու, այդ ժամանակ ավելանում է հարկը եւ քեզ ասում են՝ այ դու 12% լ հարկես վճարում։ Եվ մարդկանց հարցում ես աշխատավարձ իրենք ասում են հンス հարգվող աշխարտաբարձն ամբողջությամբ կեղտոտ է, այսպես ասած, հա, հետո է, հետո այսինքն իրանք ամեն անգամ զգում են որքան հարգի են վճարում։ Իսկ մեզ մոտ որ ասում ես ինք մի անգամ էս մաքուրն է ասում ու ինք տարբերպես տեղիակել չի ինքի որքան հարգի վճարում եւ այլ եւ այլը։ Այս առումով ինչ կարելի անել, արդյոք կարելի փոխել իրավիճակը, ուղակի հարգերը շատացնել, չգիտեմ։ Էլի դեգատոմսը ինք կարծիքով եկամուտների համատարած այդ են, այդ արգման մեջ է։ Դուք արդեն ճիշտ ասեցիք, ուղագի հարկման համակարգը, տեսեք այն երկրներում դուք կարող եք հարկային համակարգ դեսնել, երկրներին ասել ու դեսնել։ Եթե անուղագի հարկերը գերակշռում են ուղագիները, նշանակում է, այդ երկիրը երիտեսի ավելի շատ զարգացող երկիր է, այսինքն՝ կայացած չի տնտեսությունը կամ ավելի շատ սոցիալական ուղղվածություն ունեցող։ Իսկ այն երկրները, որտեղ մարդ ու կենսամակարդակը թիվ մեկ պլանում է եւ բարձր զարգացած բանկա, օտեղ գերակայվում են ուղագի հարկերը։ Անուղակի հարկերը ուղակի գայթակղիչ են առումով, որ իրենց համակարգերով է, հարկման համակարգերը այնքան հեշտ են եւ այնքան վերահսկողությունը վերահսկողական համակարգերը այնքան ավելի հեշտ են եւ հարկահավաքագրման պրոցեսում իրենք ամենամիզ կամ հավաքագրումը շատ ավելի ծյունին են դարձնում։ Այո, ուղակի հարկերը պետք է վստահություն ասի պետության եւ քաղաքացիի միջեւ։ Եվ եթե էվալյուացիա նայենք, մենք գնալով ուղակի հարկատես ուղակի հարկերի տեսակարար քիշրի ընդհանուր հարկերում աստիճանաբար ավելանում է։ Դա կարելի է ասել, որ տնտեսությունում ամեն դեպքում ուղղակի հարկման համակարգը նաև նպաստում է, որովհետեւ ավելի շատ ուղղվածությունը դեպի շահույթին լինի։ Ես էլ եմ ասում, մենք երբ որ կարողանանք եկամուտների տարեկան հայտարարագրումը համատարած հայտարարգրման համակարգ կայացնենք, կարող է նաև անուղղակի հարկերի գծով մեք հարկային բաներ ունենanak բարելավումներ ունենanak իհոկուտ բիզնեսի իշնորակալեմ շնորհակալություն սիվիլենտի աղավարում ես զրուցեցի դավիթ անանյանի հետ առողջ ճղեք գանդիպենք